Ուկրաինական ԱԹՍ-ների հարձակման հետևանքով Ռուսաստանի Ռիազան քաղաքում կա 4 զոհ, 12 վիրավոր, այդ թվում 3 երեխա։ Նահանգապետ Պավել Մալկովի տվյալով վնասվել է 2 բազմաբնակարան շենք, անօդաչուների բեկորներ են ընկել նաև արդյունաբերական ձեռնարկության տարածքում։ Տեղական լրատվամիջոցները հայտնում են այսպես կոչված նավթային անձրևների մասին։ Ռիազանի բնակիչները մեքենաների եւ բնակելի տների պատուհանների վրա սև կպչուն հետքեր են հայտնաբերում։ Ըստ պաշտոնական Մոսկվայի երկրի տարբեր շրջաններում հոպը խոցել է ուկրաինական 355 անօդաչու։ Հարվածների թիրախում են եղել մի շարք մարզեր, այդ թվում Ռիազանի, Բրյանսկի, Կուրսկի եւ Մոսկվայի շրջանները։ Պաշտոնական Կիևը հաստատել է Ռիազանի նավթավերամշակման գործարանի ու մի շարք այլ ռազմական օբյեկտների ուղղությամբ հարվածները Տագանրոգում, Եյսկում, ինչպես նաև Ղրիմում, Դոնեցկի, Զապորոժիեի եւ Լուգանսկի շրջաններում։ Ուկրաինացիները պնդում են, որ խոցված թիրախների թվում են եղել B-200 ամֆիբիա ինքնաթիռ, K-27 ռազմական ուղղաթիռ, Տոր M2 եւ Պանցիր S1 հակաօդային պաշտպանության համակարգեր, զինամթերք տեղափոխող բեռնանավ, ինչպես նաև ուսումնական կենտրոն եւ մշտական տեղակայման կետ Լուգանսկի շրջանում։ Միևնույն ժամանակ Կիևում շարունակվում են ռուսական հրթիռային հարվածից հետո բնակելի շենքի փլատակների մաքրման աշխատանքները։ Ուկրաինայի արտակարգ իրավիճակների ծառայությունը հայտնել է, որ զոհերի թիվը հասել է 24-ի, որոնցից 3-ը երեխաներ են։ Վիրավորվել են մոտ 5 տասնյակ քաղաքացիներ, հաջողվել է փրկել 30 մարդու կյանք։ Կիևում այսօր սուգ է։ Զելենսկիի միջազգային գործընկերներին նորից կոչ է արել ուժեղացնել ճնշումը Ռուսաստանի նկատմամբ եւ շարունակել Ուկրաինային հակահրթիռային պաշտպանության համակարգերի մատակարարումը։ Ռուսաստանի նկատմամբ պետք է ճնշում գործադրել։ Հենց Ուկրաինան է պաշտպանում Եվրոպան եւ աշխարհը, որպեսզի նման հարձակումները, որոնց հետևանքով զոհվում են երեխաներ, չշատանան։ Հետևաբար կյանքը պաշտպանողներին աջակցությունը պետք է շարունակվի։ Հակաբալիստիկ հրթիռները միշտ անհրաժեշտ են։ Հարվածների ֆոնին Մոսկվան ու Կիևը գերիներ են փոխանակել 205-ը 205-ի դիմաց։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության համաձայն փոխանակումը տեղի է ունեցել Արաբական Միացյալ Էմիրությունների միջնորդությամբ։ Ռուս զինծառայողները հիմա Բելարուսում են։ Անհրաժեշտ բուժօգնություն ստանալուց հետո կտեղափոխվեն Ռուսաստան։ Ռուսաստանը Ուկրաինային նաև զոհված զինծառայողների մարմիններ է փոխանցել։ 526-ը 41-ի դիմաց։ Ըստ նախնական հայտարարությունների պետք է լիներ 1000-ի դիմաց գերիների փոխանակում մայիսյան հրադադարի ընթացքում, սակայն դա տեղի չունեցավ։ Կրեմլը պնդում էր, որ Ուկրաինան է հետաձգում ցուցակների փոխանցումը, մինչդեռ Կիևը հերքում էր դա։ Ճակատում ռուսները դանդաղ, բայց առաջ են գնում։ Ռուսաստանի ռազմական գերատեսչության համաձայն եւս 2 գյուղ Զապորոժիեի եւ Խարկովի մարզերում անցել է ռուսական բանակի վերահսկողության տակ։ Ռուսաստան-Ուկրաինա հնարավոր բանակցությունների եւ հրադադարի հեռանկարների շուրջ միջազգային քննարկումների ֆոնին Կրեմլի խոսնակը հայտարարել է, որ Մոսկվան այս փուլում Միացյալ Նահանգներին է դիտարկում որպես Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հնարավոր միջնորդ։ Ակնհայտ է, եվրոպական երկրները չեն ուզում եւ չեն կարող լինել բանակցային միջնորդներ։ Ավելին, նրանք հիմա ուղղակիորեն ներգրավված են պատերազմում Կիևի կողմից եւ գործում են Ռուսաստանին ջախջախիչ պարտություն հասցնելու գաղափարի օգտին։ Նման պայմաններում նրանք չեն կարող հավակնել չեզոք միջնորդի դերի։ Ռուս-ուկրաինական հակամարտության կարգավորման գործընթացում դեռևս հստակ չէ Պեկինի հնարավոր դերակատարումը։ Մամուլը գրում է, որ մայիսի 20-ին Չինաստան կայցելի Վլադիմիր Պուտինը։ Կրեմլի ղեկավարի այցին նախորդել էր Սպիտակ տան ղեկավարի այցը Չինաստան, ինչը փորձագետների գնահատմամբ կարող է վկայել դիվանագիտական նոր գործընթացների մասին։ Պեկինը բազմիցս հայտարարել է, որ աջակցում է խաղաղության հաստատմանը բանակցությունների միջոցով։ Զովինար Բարխուդարյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։